Մարսպետ առաջին անգամ ըստեյության ավելի սակավամարտ է Գյումրու օր միջոցառումները, բայց այն ամենայնիվ կան մի շարք կարևոր միջոցառումներ պաշտոնական, որքանով է կարևոր թեկուզ այս թանգարանի բացումը Գյումրիի համար։ Մեծ մասսայական տոնական միջոցառումները իհարկե շատ բարձ պատճառներով տեղի ունեցան այս տարի, բայց Գյումրին լավ նվերներ ստացավ ոչ միայն Գյումրին, այլ նաև Գյումրու բոլոր հյուրերը ստացան նաև այս միջավայրի տեսքով, Մայր Հայաստանի ու շահամալիրի վերանորոգված արտեն տեսքով բավականին կարևոր նվերները, և ես վստահ եմ, որ սրանք լինելու են նաև այն անկյունները, որտեղ թե մեր քաղաքի բնակիչները, թե մեր հյուրերը իրենց լավ են զգալու հենց այս քաղաքի մեջ վայելելով այն էներգետիկան, որը ըստ էության միշտ յուրահատուկ եղել է, որով Գյումրին գրավել է։ Այդ էներգետիկայի հիմքը այստեղ է, այսինքն կարելի է տեսնել, թե որտեղ է, ինչ միջավայրում, ինչ պայմաններում, ինչ պատմական հենքերով է զարգացել քաղաքը, և հենց սրա վրա նաև ցույց տալ, որտեղ երբ որ դիտարկում ենք, թե այս նույն ցուցանմուշները, որոնք կզարտարեն, վստահաբար կարող եմ ասել, աշխարհի որևէ և սրա, աշխարհի որևէ երկրի սրա այս ցուցանմուշները իրենք իրենց ուրույն տեղը կունենային։ Այսօր Գյումրիում մենք ավելի ճիշտ 3 Գյումրիում սրանք պահվում էին շատ ծանր պայմաններում։ Այսինքն այն պատմական ժառանգությունը, որը այս քաղաք ունի, որը դեռևս ռեալիզացված չի, այս թանգարանը նաև դրա սիմվոլներից մեկը։ Մենք ունենք երկրագիտական թանգարան Շիրակի մարզի, որի ֆանտաստիկ ծավալների կոլեկցիաները իրենք մեծածավալ սենց սրանները լսնելու հնարավորություն են տալիս, և որը խոսելու է այն մարդկանց մարդուն, ովքեր ապրել են այս հողի վրա դեռևս հազար տարիներ առաջ։ Եվ ըստ էության ինքը նաև ոչ միայն սենց մեր պատմական ժառանգության ցուցադրում է, այլ նաև դեպի մեր ապագան ուղված այն բանալինը, որը թույլ է տալիս, թե ինչ հենքի վրա ենք մենք գնալու առաջ, և ինչ հենքով ենք զարգացնելու մեր միջավայրը, մեր քաղաքը, մեր մարզը, մեր երկիրը։ Մարսպետ, եթե ճիշտ եմ հիշում, հիվանդանոցներից մեկը, որտեղ տեղակայված էր Գյումրու Դյուբեկյանի համավիրաբուժական հիվանդանոցը, վերակառուցվելու էր և հանձնվելու էր երկրագիտական թանգարանին, հիմա ինչ փուլում է այդ աշխատանքները։ Ասենք ծավալները բավականին մեծ են, այսինքն պատահաբար չէ, որ շեշտեցի, որ առելի ծավալների հնարավորությունն է թանգարանը, և իրեն իրապես ծավալվելու և իր մեր երկրի, մեր հողի պատմամշակութային ժառանգությունը ցույց տալու, մեր մարդու ստեղծածը ցույց տալու համար իրապես մեծ ծավալների, իսկ իրենք իրենց հետ նաև մեծ ներդրումներ են պահանջում։ Շենքը տրամադրվել է, հիմա մենք քննարկում ենք առնվազն էսքիզային նախագիծը հաստատելու և հստակեցնելու, թե ինչ արժեքի մասին ենք խոսում, ինչ ներդրումներ են անհրաժեշտ ըստ պարագայում, և արդեն պետական և ոչ պետական տարբեր կառույցների հետ համատեղ իհարկե ինքը պիտի դիտարկվի, որովհետև այսօր Գյումրու համայնքապետարանի այս մի փոքրիկ հատվածում ըստ էության մենք ցույց ենք տալիս այն ժառանգության կտորը, որը կար պահպանված, իսկ ավելի մեծ սրաներում իհարկե վստահաբար մենք կարողանանք ցույց տալ մեր ամբողջ ժառանգությունը և ցույց տալ աշխարհի լավագույն սենց թանգարանների ծավալներին համարժեք անգամ։